Հայաստանի անկախացման առաջին տարիներին Արարատյան Հայրապետական թեմի այն ժամանակվա առաջնորդական փոխանորդ Գարեգին արքիեպիսկոպոս Ներսիսյանը Հայաստանում քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունելու 1701-ի արդիվ Երևանում մի նոր եկեղեցի կառուցելու առաջարկով դիմեց Վազգեն Ավեհապարին։ Այս գաղափարը հավանության արժանացավ։ Վազգեն Վեհապարի նախաձեռնությամբ ստեղծվեց մրցութային հանձնաժողով, որտեղ մասնագետներից բացի ընդգրկված էին նաև երկու հոգևորականներ։ Հայտարարված մրցույթում հաղթեց ճարտարապետ Ստեփան Գյուրքչյանի նախագիծը։ Ինչքան ես իրան հիշում եմ, ամբողջ կյանքի ընթացքում նրա մոտ եկեղեցի կառուցելու ցանկությունը եղել է։ Բնականաբար սովետական միության տարիներին դա չէր կարող լինել ճարտարապետական թեմա, եւ 60-ական թվականներին, երբ որ կառուցվեց կամերային տունը, երբ որ եղավ պատվերը եւ նա սկսեց նախագծել, դա փաստորեն համերգային դահլիճ էր։ Եվ նույնիսկ այդ ժամանակ ես հիշում եմ, որ նա ասում էր, որ ես դա կառուցում եմ որպես եկեղեցի։ Ես կարծում եմ, որ եթե այնտեղ լիներ վերևում դրված խաչ, նա կարող էր լիարժեք եկեղեցի լինել։ Կոմիտասի տունը իհարկե շատ ավելի պարս ֆորմաներով կառուցված է, եւ չնայած այսքան տարի անցել, նա դեռ միջև հիմա շատ ժամանակակից է երևում։ Բոլոր իր աշխատանքները, ես կարծում եմ, խորապես ազգային են, միայն այն բանի շնորհիվ, որ ինքը խնդիրեր դնում շատ ճիշտ ֆունկցիայի մեջ լուծել այն պահանջները, որոնք դրված են տվյալ նախագծի նկատմամբ, այնքան վեճեր են լինում, եւ ոչ ոք ոչ մի վերջնական ինչ-որ ստույգ պատասխան, թե ինչն է ազգային ճարտարապետության մեջ, չի տալիս։ Շատ-շատ էին թվում, որ զարդարվեստն է, տրադիցիոն, ենթադրենք, պատի մշակման ձևն է, խաղող նուրն է, որ սարքում է, ենթադրենք, ճարտարապետական կառույցը ազգային, բայց Քյուրքչյանը մի քիչ այլ տեսանկյուն ուներ։ Հիմա եթե նկատում եք, ոչ Կոմիտասի տան շենքի վրա, ոչ Գրիգոր Լուսավորիչի շենքի վրա չկան այդ տրադիցիոն զարդարված պատերը, կամարները, բայց նա իսկապես ազգային կերպ ունի։ Ես հիշում եմ, նա միշտ ասում էր, որ ազգայինը դա ոչ թե ինչ-որ հնարված ձևեր է, հնարելով նմանացնել ինչ-որ գոյություն ունեցող ազգային կառույցի, այլ ուղղակի շատ անկեղծ լինել թեմայի նկատմամբ, ֆունկցիայի նկատմամբ։ Ամենասկզբից հիմնական գաղափարը, որ դրված է եղել եկեղեցու մեջ, ինքը հատակագծի մեջ խաչաձև է, և իր գմբեթը հենված է զույգ խաչող կամարների վրա։ Դա գաղափարն է եղել, որը ամենասկզբից դրվել է։ Տարբերակը, որը ներկայացվել է մրցույթին, եղել է շատ մի փոքր ավելի նոր ձևերի մեջ։ Այսինքն նրա մշակումը, ֆորմաների, ձևերի մշակումը եղել է ավելի պլաստիկ, եղել է ավելի պարզ, գուցե ասեմ։ Քանի որ պետք էր հաշվի նստել եկեղեցական խորհրդի հետ, և փաստորեն շատ խնդիրներ կային, որոնք դասական եկեղեցու հետ կապված, ֆունկցիայի հետ կապված խնդիրներ, որոնք բերեցին ֆորմաների մի փոքր ավելի տրադիցիոն ձևերին, այսինքն գմբեթը ավելի հղկվեց, կամարները ավելի պարզացվեցին, որոնք ի վերջո որոշ կոմպրոմիսներ եղան, բայց դրա հետ մեկտեղ ինքը երևի ավելի ձեռք բերեց հայկական եկեղեցուն ավելի մոտ կերպար։ Նոր տեխնոլոգիաները պահանջում էին ճշգրիտ հաշվարկներ,
որոնք Հայաստանում իրականացնելն անհնար էր։ Տեղեկանալով, որ Մոսկվայում եւ Կիևում մշակվել են նոր ծրագրեր, որոնք կարող են 5000 անհայտով հավասարում լուծել, Ստեփան Քյուրքչյանը նախընտրեց իր ողջ հոնորարը մոտ 5000 դոլար դրամադրել այդ հաշվարկներին։ Դրսից ընկալվող ծավալը երբեք չի թույլ տալիս զգուշակել, որ ներսում ինքը այդքան հսկա եւ միաձուլված տարածություն ունի։ Ինքը միշտ դեմ էր կտրվող պատերի, դռների, երբ որ մի տարածքի հետևում դու չես կարող զգուշակես, ինչա մյուս դռան հետևում։ Ինքը համարում էր, որ տարածությունը պետք է լինի շատ միասնական, երբ որ դու մտնում ես եւ դու տարածքը զգում ես անմիջապես, քո համար չկան փակ դռներ, ուր պետք է մտնել, որ նոր տեսնել, թե այնտեղ ինչ է կատարվում։ Խնդիրը այստեղ հետևալն էր։ Ինքն էլ էր միշտ ասում, որ փաստորեն մարդկանց մեջ հայկական եկեղեցի ասվածը ինչ-որ ասոցիացիաներ առաջանում։ Մենք ունեցել ենք եկեղեցիներ, որոնք բոլորի համար հայկական եկեղեցու ոնց որ սիմվոլներ են։ Մենք ասում ենք հայկական եկեղեցի եւ հասկանում ենք Ռիփսիմե, Էջմիածին, Գար, Գեղարդ, մի շարք եկեղեցիներ։ Դժվարությունը հանդիսանում էր ուրեմն հետեւալում։ Այդ բոլոր եկեղեցիները կառուցվել են անցյալ դարերում, երբ շինարական տեխնիկան, քարի պատի շարվածքի տեխնիկան թույլ է տվել որոշակի ֆորմաների մեջ սահմանափակումներ։ Դա եղել են ենթադրենք ծանր մեծ քարի սյուներ, հաստ պատեր, բնականաբար քարի տեխնիկան ոչ մի ենթադրենք մեծ թռիչքներ, մեծ կամարներ հնարավորություն չի ունեցել այդ հարցերը լուծվելու։ Դրանից էլ ստեղծվել է հայկական այդ տրադիցիոն եկեղեցու կերպարը։ Նա եղել է ենթադրենք փոքր թռիչքների մեջ, կամարներով, խաչվող կամարներով։ Այսօր, երբ որ շինական տեխնիկան անհամեմատ զարգացել է, երկաթ բետոնի կոնստրուկցիան արդեն անզիջուն իր դեր ունի շինարարության մեջ, եւ հանգարց այդ ամեն ինչը մոռանալ եւ փորձել երկաթ բետոնի կոնստրուկցիաներով կրկնել քարի կոնստրուկցիայի սկզբունքները, դա անհետեցություն է իհարկե, եւ ինքն էլ դա այդպես էր համարում, եւ դրա համար բոլորովին չէր կարճած ազգային ձևից, այսինքն վերարտադրել քարի կոնստրուկցիան երկաթ բետոնի մեջ, դա ի սկզբանե շատ սխալ մոտեցում էր։ Համալիրը պետք է կառուցվեր Երևանի Օղակաձև այգու հարավարևելյան հատվածում, Բլրակի վրա, Խանջյան եւ Քոչար փողոցների միջև, Տիգրան Մեծ փողոցայի սկզբնամասում։ 1990 թվականի մարտի 30-ին տեղ ունեցավ մայր եկեղեցու հուշաքարի օրնության արարողությունը, դրվեց եկեղեցու առաջին քարը։